Լազերային կառավարվող հետազոտական եւ հարվածային անոթաչու թրչող սարքեր, բեռնափոխադրող հեռակառավարվող մեքենաներ, հաշմանդամություն ձեռք բերած մարդկանց հետ պատերազմյան կյանքը հեշտացնող տեխնոլոգիաներ եւ այլն։ Այս ամենը ներկայացված է Arm High-Tech 2022 պաշտպանական տեխնոլոգիաների 3-րդ միջազգային ցուցահանդեսում։ Այս ոսկեգույն որ տեսնում եք, վերջումս սա է դառնալու։ Հենց հիմա դեմի մասը տպում, սա մոտ 15 ժամը տևելու է։ Այսինքն վաղ առավոտ շուտ ունենք գալիս ենք, այսի արդեն տպած կլինի եւ հետո արդեն կդնենք հետեւի մասը տպելու։ Սա հակաօթային միջոցի ՀՈՒՍԱ ԱԿՄ-ի ջերմատեսիլ նշանոցն է, ինքը հայտնաբերում, թիրախավորում եւ խոցում, հա։ Գիշեր կլինի, չգիտեմ, այնտեղ վատ եղանակային պայմաններ կլինեն, ինքը մեծ առավելություն ունի։ Սա հերոհը տեղադրողականներ են, որոնք միանգամից տնդանոթի միջոցով 30 հատ տեղադրում ենք, քրակելուց 45 դրական հետո հենց ձերքտաս պայթում։ Հուսով ենք, որ ցուցահանդեսը հնարավորություն կտա նոր համագործակցության, համատեղ տարբեր նախագծերի, գաղափարների իրականացման համար։ Ես ցանկանում եմ շնորհավորել այն բոլոր ինժեներական ընկերություններին, խմբերին, անհատներին, գիտնականներին, ովքեր իսկապես կարողացել են արդյունքներ գրանցել եւ այսօր դրանցով ներկայանալ այսօրվա այս ցուցահանդեսին։ Հայաստանը բոլոր նախադրյալներն ունի աշխարհի տեխնոլոգիական քարտեզում հստակ դիրքավորվելու համար, դառնալու բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր։ Օգնիր հասարակական կազմակերպության հիմնադիր Հայկ Բագրատյանցը 2021-ին Գերմանիայից առաջին անգամ Հայաստան եկավ այլևս չգնալու որոշմամբ։ Գտավ իր նման հայրենիք վերադարձած այլ երիտասարդների, որոնց հետ սկսեց մշակել 3D բիոմեխանիկական ոտքի պրոթեզի պաշտպանիչ շերտերը։ Ես երբեք Հայաստանում չեմ ապրել, ես հիմա Մոսկվայում եմ դուրս ապրել, եւ հա մենք հենց պատերազմից հետո ենք սեղ տեղափոխվել, որովհետեւ մեր միտքը, մենք երկուս ամիս հետ միտք ունենք, որ մի օր պետք է տեղափոխվենք Հայաստան, բայց պատերազմը ոնց որ այդ ամենը չի մի քիչ արագացրեց, որովհետեւ մենք հասկացանք, որ հիմա է ժամանակը, որ պետք է գանք Հայաստան։ Ցուցահանդեսի մեկ այլ տաղավարը հաշմանդամություն ձեռք բերածներին ոտքի կանգնելու հարցում օգնելու նպատակ ունի։ Սկզբից առաջացավ ինչ-որ մի բան սարքել, որտեղ իրենք կկայնեն, հետո սարքել ինչ-որ մի բան, որի օգնությամբ իրենք կկարողանան քայլել, ու հետագայում նաև մենք իր վրա սենսորներ ավելացրեցինք ու կապեցինք VR համակարգին, ստեղծեցինք Meta Gate-ը, այսինքն Metaverse-ում, Meta միջավայրում, virtual միջավայրում ինքը կարողանում է քշել դահուկ ու որը որ այդ իմպուլսները, հա, իրենք ուղղի կենտրոնում ձևավորում են նոր նեյրոնային կապեր, նոր նեյրոնային կենտրոններն են զարգացնում, շարժողական կենտրոններն են զարգացնում, որը հանդիսանում նաև վերականգնողական միջոց։ Հիմնական նպատակը ստեղծել համաշխարհային, հա, հաշմանդամային կիբերսպորտ ու կիբերտուրիզմ։ Օրինակ հաշմանդամություն ունեցող անձը երբեք սայլակով չի կարող բարձնել, օրինակ արդ լերը, հա, բայց սրա միջոցով կանգնելով սարքին ինքը այդ զգացողությունները ունենում է։ Սրանք հատուկ օպտիկաներ են, որը որ մշակում եւ արտադրվում են մեր կազմակերպությունում, իրանք ջերմատեսիլ սարքերի օպտիկաներ են։ Արագած ՍՊ-ն 1992-ից է գործում։ Ներկայացուցիչը փակագծերը շատ չի բացում, բայց արտադրանքներից որոշների մասին պատրաստ է պատմել ցուցահանդեսի բոլոր հյուրերին։ Հրետանային միջոցա բուսոլա, ինքը ոնց որ նավոճիկների համար, հա, հրետանավորների նավոճիկներ, նավոտքը են տալի, հրետանի միջոցները նոր արվածում են։ Ինքը իր առավելությունը ինչ է, ինքը հին արտադրանքը, ինքը այդ սովետական ժամանակներից այդ բուսոլը արտադրվել է, բայց ինքը աշխատել է մենակ ցերեկային պայմաններում, գիշերը չեն կարած Իրանով աշխատեն, հիմա մենք մոդեռնիզացրել ենք, իր վրա ավելացրել ենք ջերմատեսիլը եւ այդ հեռաչափը։ Էլեկտրոն ընկերության ներկայացուցիչներն էլ իրենց արտադրանքով են եկել՝ ականներ, նռնակներ, թնդանոթներ, ականորսիչներ եւ այլն։ Մինչեւ 1 մետր խորությամբ ինքը աշխատում։ Գտնելու հավանականությունը եւ գտնելու ճշտությունը երկու կարգ բարձր է։ Ինքը կենտրոնով է գտնվում, ես կենտրոնը 2 սանտիմետր հեռացան վրա, ասենք ական անմիջապես գտնվում է։ Ամբողջ էլեկտրոնիկան մեջն է։ Ինքը 1.9 կիլոգրամ է, կարող ես կարգավորես։ Ցուցահանդեսի 48 տաղավարներում թե ստարտափների, թե գործունեության բազմամյա փորձ ունեցող ընկերությունների արտադրանք է ցուցադրվում։ Կազմակերպիչները վստահ են, ցուցահանդեսը նոր համագործակցությունների ու համատեղ ծրագրերի սկիզբ կդառնա։ Արուսիակ Կապուկչյան, Համլետ Գյուրջյան, Ռադիո Լուր։